Երևանի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանն ասում է, թե ոչ տեսել, ոչ էլ հարվածել է Շանթարությունյանին։ Գրիշա Վիրաբյանի նույնպես ծեցի չի ենթարկել, իսկ փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի քրոջորդուն դեռ շարունակում են փնտրել։ Նոյեմբերի 5-ին հեղափոխության փորձ կատարած Շանթարությունյանը նախորդ ամիս դատարանում հայտարարել էր, որ ոստիկանական բաժանմունքում իրեն հարվածողը եղել է այն մարդը, ով ծեցի է ենթարկել Գրիշա Վիրաբյանին։ Ազատության հետ զրույցում Շանթի կինը Ռուզանա Բադալյանը ասաց, որ Շանթին հարվածողը հենց Երևանի ոստիկանապետ Աշոտ Կարապետյանն է եղել։ Շանթն ասել է, որ ինքը իրեն խփել է մի քանի օր հետո, նոր երբ որ արդեն ազգային անվտանգության ծառայությանում թերթի մեջ տեսել է Աշոտ Կարապետյանի նկարը, նոր ինքն էլ ճանաչել է, որ դա Աշոտ Կարապետյանն է, նախնին չի իմացել, թե նա ով է իրեն, բայց Աշոտ Կարապետյանը հարվածել է ոստիկանական բաժանմունքում հենց նոյեմբերի 5-ի գիշերը։ Պարզվեց սակայն, որ Երևանի ոստիկանապետը մեզանից է լսում իրեն ուղղված Շանթարությունյանի մեղադրանքը։ Ես նոր լսում եմ, ճիշտ ասած, այդ դեպքում դատարանը թողին սկանչի հարցաքննության։ Բացարձակապես, ոչ, ինչ ասեմ, ես նոր լսում եմ, ձեզանից պատկերացրեք, ինչ լավ է, հաճելի է։ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի եղբորորդու փաստաբան Կրոմել Գրիգորյանը News.am էլեկտրոնային կայքին տված հարցազրույցում ասել էր, որ 22-ամյա Վանուշ Ալեքսանյանի դանակահարության գործով հետախուզման մեջ գտնվող Սեթրակ Օսիպյանը կներկայանա քննչական գործողություններից հետո միայն։ Փաստաբանը պնդել էր, որ Օսիպյանի եղբորորդին Հայաստանում է գտնվում։ Մինչդեռ հիշեցնենք, որ միջպետական հետախուզում հայտարարած ոստիկանությունը մինչև այսօր Սեթրակ Օսիպյանի գտնվելու մասով որևէ տեղեկություն դեռ չունի։ Աշոտ Կարապետյանից հետաքրքրվեցինք, թե արդյոք փաստաբանն է որոշում, երբ ներկայացնի իր պաշտպանյալին, ու ինչպես է ստացվում, որ փաստաբանը գիտի, թե որտեղ է գտնվում իր պաշտպանյալը, իսկ ոստիկանությունը դեռ ոչ։ Վստահաբար կարող եմ ասել, եթե փաստաբանը նման հայտարություն է արել, անպայման պետք է իր գտնվելու վայրի մասին տեղեկություն հայտնի։ Հիմա ուր է փաստաբանը։ Մենք մեր գործառույթներով ամեն օր գտնելու հետ կապված աշխատանքներ արվում են։ Ռոնվել Գրիգորյանի հետ, այո, ես խոսել եմ, ասել եմ, որ անաչառ պետք է փաստաբանություն արվի եւ որ օրենքի առաջ բոլորը հավասարեն սկզբունքով։ Ես նոր եմ լսում նման բանի մասին, ես իրամոս կարող եմ ասեմ, տեղը գիտեք։ Ինչ վերաբերում է Եվրադատարանում հաղթած Գրիշա Վիրաբյանի գործի վերաբացմանը, ով պնդում է, որ Աշոտ Կարապետյանն է իրեն դաժան ծեցի ենթարկել, ինչի հետևանքով ծանր վնասվածք է ստացել, Երևանի ոստիկանապետն ասաց, որ Վիրաբյանն իր անունը շահարկելով դիվիդենդներ շահելու նպատակ ունի, իսկ հարգեղած դեպքում Աշոտ Կարապետյանը չի խուսափի դատարանի առաջ կանգնել։ Պատրաստ եմ դատարանի առջև կանգնելու ցանկացած վճռի պարագայում, ես իրեն ժամանակին այդ քրեական գործով առերեսվել եմ եւ ինքը իմ առերեսման ժամանակ իմ հիշելով իմ հարցերին չէր կարողանում պատասխանել։ Այն, որ Աշոտ Կարապետյանն այսօր միայն լրագրողներին տեղեկացավ, որ փոխոստիկանապետի եղբորորդու փաստաբանը գիտի, թե որտեղ է գտնվում իր պաշտպանյալն, ու լրագրողներից էլ լսում նաև այն, որ Շանթարությունյանն է ասել, որ հենց Կարապետյանն է ծեցի ենթարկել իրեն, իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի համար սպասելի արձագանք էր։ Ոստիկանության ներկայացուցիչների եւ ընդհանրապես ոստիկանության դիրքորոշումը, միակ դիրքորոշումը միշտ հերքելն է եւ շատ դեպքերում ակնհայտ ստելը։ Հայ հանրությանը հայտնի է, որ Աշոտ Կարապետյանն է Գրիշա Վիրաբյանին ուրեմն խոշտանգել։ Սա անժխտելի իրողություն է։ Արդեն այս իրավիճակների վրա որևէ մեկը չի զարմանում, որ պետք է կոծկեն, թաքցնեն, պահեն, երբ ցանկանան բերեն, ասենք թե ոստիկանապետը կարող է բարոյախրատական ճառեր արտասանել, բայց անել հակառակը, խոսել բռնությունների ուրեմն անընդունելության մասին, բայց զբաղվել բռնություններով, սա է իրավիճակը։